80-ից ավելի գործատուներ ու հազարավոր հնարավորություններ։ Երևանում մեկնարկել է տարվա ամենամեծ կարիերայի փառատոնը՝ Career City Fest-ը։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության նվագախմբի քայլերթով Մերիդիան Էքսպո կենտրոնում տրվեց փառատոնի սկիզբը։ «Հինգ սերունդ, մեկ ռիթմ» կարգախոսն են կազմակերպիչներն ընտրել փառատոնի համար։ Բանախոսների թվում էին փառատոնի պրոդյուսեր Սերգեյ Ուսնունցը, Career City Fest-ի քաղաքապետ, ծանրամարտի բազմակի չեմպիոն Նազիկ Ավդալյանը։ Սա այն հարթակն է, որտեղ երիտասարդները կարող են գտնել իրենց գործատուներին։ Մեծ ելույթով հանդես եկավ Google-ի նախկին խոսնակ Դենիել Սինբերգը՝ ընկերության զարգացման գործընթացում կարևորելով տաղանդների ներգրավումը։ Google-ում աշխատելու իմ փորձը, իսկ հետո նաև հիմնադիր լինելու ճանապարհը ինձ սովորեցրել են, թե որքան կարևոր է ոչ միայն տաղանդավոր մարդկանց ներգրավելը, այլ նաև այնպիսի մշակույթ ձևավորելը, որտեղ նրանք կցանկանան մնալ ու զարգանալ։ Տարվա ամենամեծ կարիերայի փառատոնը նաև ապրիլի 19-ին կհյուրընկալի այցելուներին Մերիդիան Էքսպո կենտրոնում։